արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը 10,000 դրամ։ Չէ, չէ, ասի։ Որովհետև սոցիալական անհարթություն ա տառում, մարդիկ ատելություն ա, չէ՞ առաջանում։ Դու 5 միլիոն փող ստանաս, իսկ 10 դրամ էլ չստանամ։ Դա ճիշտ է, հա։ Այդ հարցում չէ։ 5 միլիոն չէ, 100,000 պարգևատրի, 50,000 դու գյուղացու։ Թոշակառու են դու։ 50,000 թոշակառու են, դու ինքն էլ ապրի։ Չէ, անարդար։ Ինչու՞։ Պիտի չտար։ Պիտի տար ժողովրդին, ոչ թե տար նախարարներին։ Չէ, չէ, դա արդար չի տա։ Դա արդար չի։ Հո մնացածներին էլ բարձրացնի։ Ոնց որ իրաց նա, հո մնացածներին էլ այդքան կրկնակի բարձրացնի։ Դու մի քիչ, շատ չի ասում, շատ, հո բարձրացնի։ Բայց ի՞նչն է արդար, որ դա անարդարացի լինի։ Սկսենք այդտեղից։ Իհարկե սխալ է։ Իրաց աշխատավարձը բարձր է, չէ՞։ Դեպուտատներին, այդ պատգամավորներին։ Դե դրա կեսն է տան մի ուրիշ սոցիալական ապահով ընտանիքի, մի վիրավորի, մի զոհվածի, այդ լավ չի տա։ Դե դա սխալից սխալ է։ Հա, ինչ պարգևատրում է, պարգևատրում են նրան տան, որ են են հանքերում աշխատում, են են սահմանը պահում, դրանց։ Անարդար է, բա էս երկինքի տակ ինքն ապրած իրան էլ կնեք ունի պեն, էդ ինքը ինքը ճոխ կապրի, ես 50,000-ով ապրեմ, ինքը 3 միլիոնով, էդ անարդար է։ Նորմալ չի։ Ինչու՞։ Նորմալ չի։ Թոշակառուին պետք է պարգևատրեն, ոչ թե Ես օրինակ միշտ դեմ եմ այդ պարգևավճարները, որ այդպես մեծ մեծ թվով, մեծաքանակ իրենց շրջաններում սիրուն շրջանառում են, չէ, արդար չէ։